Ճշմարիտ է այն, որ մեր ամբողջությունը տարածվում է միջանը ու խոր բարոյական հիվանդություններով։ Հովհանես Թումանյանի հոդվածն է գրված 1910 թվականին։ Դառնացած ժողովուրդ վերնագրված հոդվածում հայի բարոյական պատկերն է նկարագրում։ Ուսուցիչ, հոգևորական, հասարակական գործիչ, թերանչ պար, բոլորն էլ փոխվելու կարիք ունեն, և այդ փոփոխությունը պետք է լինի ներսից, քանի որ ներսից ենք փչացած, ասում է բանաստեղծը։ Թումանյանի թանգարանի տնօրենի խոսքով, եթե բանաստեղծը ողջ լիներ, այսօր գուցե էլ ավելի մտահոգվեր։ Բարոյականությունը կորցնելու ձևերն են փոխվել, բայց վտանգը նույնքան մեծ է։ Լավ կլինի, որ այսօր մենք ավելի շատ կարդանք Թումանյանի հոդվածներ այդ ելքերը գտնելու համար։ Հովհանես Թումանյանի թանգարանում ցուցահանդես ակցիա է ընդդեմ ընտրակաշարքի։ Տեղի ընտրությունը պատահական չէ։ Ճակատագրի հեգնանքով ակտիվ հասարակական գործչի նկարը հայտնվել է 5000 դրամանոցի վրա, որը ակտիվիստերի խոսքով ընտրակաշարքի խորհրդանիշն է։ Երկու կողմից նախորդ կաշարքը, երկրորդը Թումանյանին իբրև կաշարք, իբրև գործիք օգտագործել չի կարելի, եւ երկրորդը Թումանյանը միշտ ակտիվ է եղել հասարակական քաղաքական ոլորտում եւ անհանդուրժող նաեւ ամեն տեսակ կեղծիքների։ Ցուցանմուշները իրեր են, որոնք ըստ կազմակերպիչների բաժանվում են որպես ընտրակաշարք, ցորեն, կարտոֆիլ, ասֆալտ, ջեմ։ Արտ լաբորատորիան ժամանակակից արվեստն օգտագործում է իրականության մասին բարձրաձայնելու համար, ասում են առանց քաղաքական ենթատեքստի։ Մեսիջ հասնել հնարավոր է արվեստի միջոցով, թերթի միջոցով, բայց փոխել, իրական փոխել, ես համարում եմ, կարծում եմ, որ քիչ է հավանական, այնուամենայնիվ քաղաքական ֆունկցիա է։ Թումանյանական ընթերցումներն ու ցուցահանդես ակցիան կշարունակվեն մինչև ընտրությունների ավարտը։ Հուսանք, որ հաջորդ ընտրությունների ընթարապես այս մասին խոսելու նյութ չունենանք։ Թերեզա Կադայվչյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։